տարբեր բաներ կան, միջազգային կազմակերպություններ, իրավապաշտպան կներեք կազմակերպություններ կան եւ այլն, մեկ մյուս, այստեղ դիպ կորպուսի ներկայացուցիչներ կան, ուրեմն դեսպաններ կան, հյուպատոսներ կան, ցույց տեսնեն Հայաստանում ինչ է կատարվում։ Բայց ձենցը պուտ չէր հանում։ Ժամանակին, երբ որ մեկի մազը ծռվում էր, ուրեմն Եվրամիության դեսպանը գնում էր դատական նիստերին նստում էր։ Ու կարծիք էր ասում, խոսում էին, գնահատականներ էին տալիս։ Ես ապշած եմ ուղղակի։ Ուր է միջազգային հանրությունը։ Կան առանձին վերցրած սենատորներ, պատգամավորներ եւ այլ եւ այլը, կան որ կարծիք են հայտնում, բայց սա մեծ ճնշում պետք է գործադրվեն այս իշխանությունների վրա, ի վերջո այս խայտառակ որոշումները բեկանելու։ Ինչ է ձեր նպատակը, ո՞րն է։ Ձեր նպատակն այն է, որ անառողջ մարդուն, որը որ խնդիրներ ունի առողջական, մինչև հիմա էլ Սրբազանը դեղորայք է ընդունում անազատության մեջ, այնպես չի որ մի փայլուն առողջական վիճակում է։